Հայ կինոստեղծերն ունի իր բարդություններն ու միաժամանակ միջազգային կինոշուկա դուրս գալու լայն հնարավորությունները։ Բայց սա այն դեպքում, երբ այդ կինոյի ստեղծման ճանապարհը ռեժիսորն անցկացնում է այսպես կոչված իր միջով։ Երբ յուրաքանչյուր կադր մտքի ու հույզի արդյունք է, ամեն ինչ արված է սիրով ու մեծ նվիրումով։ Սպասելն ակնթարթ է, արարելը շունչ, դիտելը վերաբերում։ Այս համոզմունքով է աշխարհին ներկայացնում Արցախյան պատերազմի իր հերթական անդրադարձը հայ ռեժիսորը։ Ձեզ հետ Լիլի Երիցյանն է։ Բարև երկրում մեր կինոն այսօր Ջիվան Ավետիսյանի Թևանիկ պատերազմական դրաման է։ Այն կոչված է սերուներին փոխանցելու Արցախյան պայքարի ու մարդկային ճակատագրերի պատմությունը։ Ուսումնասիրող րոպե տևողությամբ Թևանիկ լիամետրաժ գեղարվեստական ֆիլմը ստեղծվել է Արնոլդ Աղաբաբովի համանուն կինոսցենարի հիման վրա։ Սցենարը շարունակել է դրամատուրգ Կարինե Խոդիկյանը։ Վերջինս ռեժիսորի հետ համատեղ առաջ են քաշել ևս երկու հերոսի ճակատագիր։ Ըստ այդմ ֆիլմը բաղկացած է 3 մասից. Արամ Սոնետ, Աստղիկ Էլեգիա, Թևանիկ Ասկ։ Պապի, ախր մի ամես ու շատ ցավա։ Գլխավոր դերերում հանդես են եկել Հենրիկ Շահբազյանը, Մերի Մովսեսյանը եւ Հովանես Խոդերյանը։ Ֆիլմում ավելի քան 30 դերասաններ կերտել են ամենատարբեր կերպարներ։ Նրանց թվում Սոս Ջանիբեկյան, Արթուր Մանուկյան, Մարինե Գաբրիելյան, Սաթենիկ Հախնազարյան, Գրիգոր Գաբրիելյան, Գրետա Մեջլումյան եւ այլոք։ Վեմադրող ռեժիսորն է Ջիվան Ավետիսյանը, երկրորդ ռեժիսոր Քրիստինե Ասլանյան, վեմադրող օպերատոր Նարեկ Մարտիրոսյան, վեմադրող նկարիչ Անտոն Քեշիշյան, պրոդյուսերներ Մասիս Բաղդասարյան, Գևորգ Գևորքյան, Կեստուտիս Դրազդաուսկաս, մոնտաժը Արսեն Սարգսյանի, հատուկ էֆեկտներ եւ գունային կարեկցիա ըստ լիտվացի Լինաս Դաբրիսկայի։ Հայ-լիտվական համատեղ արտադրության այս ֆիլմի կոմպոզիտորն է լիտվացի Յոնաս Յուրգունասը։ Բադալդային ինձ սովորական շինական մարդն է, որը մեն մի բան գիտի, առողջության վերկենա, իր գործը անի ու լավ անի իհարկե, իր երկրի, նա չի մտածում, որ կարող պատերազմ հանկարծ սկսել, այսպեսի տեքստ ունի, ասում է, տանը 1000 գործ կա, ասում է, ես հրամանատարը, հրամանատալիս, թե ասում է, տրակտր վերցրու, արի դիրք է, բայդ գործեր է, բայդ տրակտերը պետք է ինչ, չի հասկան, որ պատերազմ ասկսվել, չի հասկան, հետո որ հանկարծ արդեն կրակոց, ինդե խրաման ատրվում, թե նահանջել, նպսեմ սանան, ոնց կարող նահանջել, ասմա կմեկների շենն է, այսինքն հետևս մեջքի հետևը գյուղն է, արդեն ստեղ պետք է մնալ, մի քայլ հետ արդեն գյուղը վերանում է։ Իմ կերպարը ճիշտ ասած, երբ որ Ջիվանը ինձ առաջարկեց, ինչ վերաբերում է Արցախյան պատերազմին ազատամարտին, ես միանշանակ կողմեմ եւ ուզում եմ, որ մենք անպայման անդրադառնանք։ Ես նույնիսկ մտավախություն հայտնեցի, որ գուցե ես չկարողանամ։ Ես դարձյալ համոզված չեմ, հանդիսատեսին եմ մնում ամեն ինչ գնահատականը, բայց որ նկարահանման հրապարակում մենք բոլորս շատ անկեղծ ենք եղել ու բոլորս փորձել ենք հնարավորինս զգալ այդ իրավիճակը, այդ պահի, այդ ժամանակաշրջանի, այդ իրականությունը մեր մաշկի վրա և աշխատել ազնիվ ու մաքուր, դա իսկապես, ու ես շատ շնորհակալ եմ, որ ինձ այդպիսի բախտ վիճակվեց, որ ես կարող եմ խաղալ հայ կնոջ կերպարը, որը պատերազմական գոտում է, որ իր զավակին ու իր հարազատներին տան տղամարդկանց ճանապարհել է բանակ պատերազմը և փորձում է էլի թիկունքը պահել, տունը պահել ու պաշտպանել։ Ճիշտ է, երկուսները զոր ուժեր են, բայց այս դեպքում հաղթեց, եթե չասեմ պատերազմը, հայրենիքը, սերը առ հայրենիքը, որ
որովհետև տեսնում եմ, որ իր սիրած կնոջը թողեց ու եկավ այստեղ։ Կարևոր չէ հետո կմիանա, ինչ է միանա, ուզում է իմ, բայց այս պահին ինքը այստեղ էր ու այս դեպքում կինը տանուտ տվեց, բայց շահեց հայրին ինքը։ Բայց ինձ կարևոր թվում է, պետք էլ չի առանց նստել։ Ուղղակի սա հերթական անգամ խոսում այն մասին, փոքրիկ ողբերգություններից մեկն է, փոքրիկ չասեմ, մի շարք կոտրված ճակատագրերից մեկն էր այս մի փոքրիկ պատմությունը հրամանատարի և իր սիրած կնոջ, ինչքան ճակատագրեր խեղվեցին այդ ողջ պատերազմի ընթացքում, առհասարակ պատերազմի ընթացքում։ Թևանիկը նվիրվում է բոլորային երեխաներին, ովքեր ապրելով կոնֆլիկտային գոտում իրենց ճակատագրի վրա կրել են պատերազմի հետքը։ Հենց այդ պատերազմի հետևանքով կիսատ մնացած մանկության, կյանքի փշրանքներից գոյացած ափսոսանքի և վերագտած արժեքների մասին է պատմում ռեժիսորը։ Երեք մասից կազմված այս ֆիլմը Արամի, Աստղիկի և Թևանիկի ճակատագրերի դրամատիկ պատմությունն է, որոնց միջոցով ռեժիսորը փորձել է ներկայացնել հայկական փոքրիկ գյուղի մարդկանց կյանքը։ Ջիվան Ավետիսյանը Թևանիկը մեկ բառով անվանում է ֆիլմ ափսոսանքի մասին։ Ֆիլմը պատմում է պատերազմական գոտում հայտնված հայկական գյուղի մեկ օրվա կյանքի մասին։ Թեև առօրյա խաղաղ կյանքը փոխվել է, բայց մարդիկ դեռևս դժվարանում են ըմբռնել պատերազմական իրավիճակի ողբերգականությունը։ Երեք պատանիների ճակատագրի դրամատիկ պատմությունն է։ Արամը դառնում է քանդվող ընտանիքի ողբերգության կրողը։ Նրա մանկությունը մեկ օրում ավարտվում է և պատճառը պատերազմն է։ Աստղիկի կերպարի միջոցով ֆիլմում ներկայացված է կանացի երանգը։ Մեկ օրում խաղաղությունից պատերազմ, որի ընթացքում Աստղիկը կորցնում է հարազատներին իր սերը և գաղափարական իդեալը։ 14-ամյա Թևանիկը, ով կորցրել է ծնողներին, դառնում է պատերազմական գործողությունների մի մասը։ Նրա համար վարկյանները որոշիչ են դառնում, երբ պատերազմի ժամանակ անկարող է լինում ձեռք բարձրացնել գեղեցիկի վրա։ Կարծում լավ է ստացվել, որ հսկայական աշխատանք է կատարվել բոլորի կողմից։ Եվ երկ այդ ամենի հիմքում Ջիվանի անսահման աշխատասիրությունն ու հավատն ու նվիրվածությունները այս գործի նկատմամբ, որը ամբողջ անձնակազմին էր վարակել, թե դերասաններին, թե տեխնիկական անձնակազմին, բոլորին, ու բոլորը այդ ոգով էին աշխատում։ Ամենաբարդ բանն էր, երբ որ Ջիվան ասեց, որ պիտի խոսենք Ղարաբաղի բարբարով, ես ասեցի, լավ կլինի, որ ես չնկարվեմ, որովհետև ես խիստ կասկածում եմ, որ ես կկարողանամ հաղթահարել, որովհետև Ղարաբաղի բարբարը շատ բարդ է։ Երևի ավելի հեշտ կխոսեի երևի անգլերենով, ֆրանսերենով, անկեղծ եմ ասում, քան կարողանալ երաժշտությունը պահել, ճիշտ զգացողությունը պահել Ղարաբաղի բարբարի, որովհետև հատուկ երաժշտություն ունի։ Դե հաճախ են մոտեցել արդեն այս հարցին, Ղարաբաղյան պատերազմի հարցին, բայց այստեղ Ջիվանը մի ուրիշ ձևով մոտեցել այն բանը, որ ինձ թվում է հանդիսատեսը այստեղից շատ բան կվերցնի, որտեվ ինքը սրան ուզում ասի, մարդիկ պատերազմներ էլ կան, այդ մարդկային հարաբերությունները, այդ մեծ սեր կա։ Ֆիլմն արտադրել է Ֆիշայարտ մշակութային հիմնադրամը, Հայաստանի ազգային կինոկենտրոնի և Լիտվական Արտբոքս կինոընկերության հետ համատեղ։ Նկարահանումները սկսվել են 2013 թվականին և տեղի ունեցել Արցախի Պատարա և Խաչեն գյուղերում։ Նկարահանումների իրականացմանը աջակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունը, Ոսկե Ծիրան կինոփառատոնը և Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը։ Այսօր արդեն հայ-լիտվական համատեղ արտադրության Թևանիկ գեղարվեստական ֆիլմի բոլոր աշխատանքները ավարտին են հասցված։ Ստեղծագործական ու դերասանական կազմը մեծ ուզումով մայիսի 5-ին սպասելու է ֆիլմի պրեմիերային։ Այն տեղի կունենա Մոսկվա կինոթատրոնում։ Թե ինչպիսին կլինի հանդիսատեսի արձագանքը, պետք է հավատալ ու վստահել Ջիվան Ավետիսյանի մտքի և սրտի թելադրանքին, որն օգնեց նրան կենդանի շունչ հաղորդելու Թևանիկին։ Ի դեպ, նա պատրաստվում է մայիսին ֆիլմը ներկայացնել Կաննի 67-րդ փառատոնի կինոշուկայում։ Մենք մաղթում ենք հաջողություններ թե մայիսյան պրեմիերային, թե միջազգային հարթակներում ըստ արժանվույն ներկայանալուն։ Իսկ Բարևերգիրը կսպասի ձեզ էկրանների առաջ ամեն հանգստյան օր ներկայացնելու մեր կինոն այսօր։